Դատարանները հիմի նոր մի քանի հատ նոր ընդդիմադիրներ են հայտնվել, խոսում են։ Արա դուք ուր էիք, որ Նիկոլ Փաշինյանը 19 թվականի մայիսին դատարաններ է շրջափակում, ծպտուն ուր էիք, չխի չէիք անում բա։ Երբ որ 18 թվականի հոկտեմբերի գալիս հիմնավորում բոլորին եմ ասում, այս նորա այս լիքը տես կան, չէ, որ հիմի հելել են բան նախկինը բանը։ Բա 18 թվականի հոկտեմբերի 2-ը, երբ որ պարլամենտի վրա հարձակվում էր, ուր էիք։ 19 թվականի մայիսի 10-ին որ բան էր փակում, դատարաններ էր շրջափակում, ուր էիք։ Թե Նիկոլ Փաշինյանը նենց տպավորություն չստեղծվի, էլի, մինչև 20 թվականի սեպտեմբերի 27-ը նենց Հայաստանում դրախտ ա եղել, նոր պրոբլեմները սկսեցին նոյեմբերի 9-ից հետո։ Կամ գործիչներ կան նոյեմբերի 9-ից հետո Նիկոլի հետ ջանջիկյար են արել, հիմի դառել են ընդդիմադիր։ Նիկոլի իրական ընդդիմությունը նրանք են, իմ կարծիքն ա սա, ովքեր դեմ են եղել 18 թվականի հակահանրապետական, հակահայկական, հակասերժական, հակաարցախյան, հակաազգային ու հակապետական այս չարիքի հեղափոխությանը։